Բացումենք աստղիկ 3 նախագծի օրագրի եւս 1 էջ։ Առաջին համերգն ավարտված է։ Ժյուրի անդամները արդեն ամփոփել են համերգը։ Իսկ ինչ կարծիք ունեն իրենց կատարումների մասին երեխաները։ Հավանել էր ելույթը։ Այո։ Ինչ ամենաշատը հավանեցիր։ Դե որ կարողացա անել այն թիթիզությունը երգի։ Դա հավանեցի։ Այդքան է չէ, բայց գոհ է իմ ելույթից եւ մյուս անգամ ավելի լավ կներկայացնեմ հանդիսատեսին, որպեսզի ավելի շատ ձայներ հավաքի։ Ընտանիքի անդամներն ինչ ասացին։ Ասացին, որ առաջի անգամվա համար շատ լավ էր, բայց ասացին, որ մյուս անգամ ավելի լավ պատրաստվեմ եւ ավելի լավ ներկայանամ։ Ծնողներս ասացին լավ է, բայց ավելի շատ էին, ավելի լավին էին սպասում։ Ինչ ես անելու, որ մտագայում ուղես սխալներդ։ Կփորձեմ ավելի էներգիայով լինել բեմում եւ լավ երգել։ Мне очень понравилось моё выступление, но я надеялась, что смогу выступить лучше. Ինչ ներխնդիրը։ Ну, волновалась. Из-за этого были неправильные моменты, где плохо спела. Это, я надеюсь, второй раз такого не повторится. Самба утеж ламбада. Папа сосед запрестрас. Миштен царач. Мама сельковац. Մամաս երբ որ մտանք տուն ուժեղ գորաց, երբ որ ավտոմեքենայից իջանք էլի բակում ուժեղ գորացինք տենց։ Ինչ ասաց։ Դե ասաց, որ տենց պետքա միշտ առաջ գնանք իրար հետ, պետք է հաղթահարենք բոլոր փորձությունները։ Ինչ ամենաշատը հավանեցիր։ Թեմադրությունը, երեխաներ ինչպես էին պարում եւ բեմը զարդարում։ Ծնողներդ ինչ ասացին համերգից հետո։ Ասացին, որ ապրես, եւ ասացին երկրորդ կատարհամերգին նույնպես էսպես կերկես։ Գիտեմ, որ ոչ ոք անթերի չի, եւ իմ մոտ էլ կար թերություն, եւ հենց այդ թերությունն էլ իմ արտիստիզմն էր, որ մի քիչ իզներից պակասում էր։ Bruno Mars, Maroon 5, Christina Aguilera. Կարծում եմ ծանոթ կատարողներ են։ Նրանց հայտնի երգերը երեխաները մատուցելու են հայերեն տարբերակով։ Բայց մինչ երկրորդ գալա համերգի երգերի ընտրությանն անցնելը, նախագծի պրոդյուսեր Լիլիթ Դանելյանը եւ վոկալիստ Մերի Կարապետյանը օգնում էին խորհուրդներով փոքրիկ աստղիկներին։ Ես ձեզ բոլորից շնորհավորում եմ, որովհետեւ լավ թե վատ, սա ձեր առաջին համերգն է։ Մի բան պիտի ասեմ, որ մի քիչ երկային աշխարհից դուրս է, բայց նաև շատ կապ ունի ամեն ինչի հետ։ Ես շատ տխուր եմ, որ դու քիչ եք կարդում։ Իսկապես, այդ փաստը ինձ շատ է տխրացնում։ Կարդացեք, հա, որովհետև մենակ ձայն ցույց տալով ոչ մեկին չեք ուզի։ Ամեն ինչ էստեղ ներսից պիտի գա։ Եթե բնությունը ձեզ չի տվել, ուրեմն պետք է խելքով, հա, մեր ինտելեկտով փորձենք այդ ամեն ինչը լրացնել։ Լավ, ուրեմն Ռոմիկից սկսենք։ Ռոմիկ ջան, երգելու ես Bruno Mars-ի Grenada, հայերեն տարբերակով ինքը դարձել է սիրում եմ քեզ։ Սիրած աղջիկ ունես։ Ոչ։ Մամոն չես երգելու։ Լեոնիդ Չգուրյան, Երազանք։ Ահա։ Lady Gaga, Age of Glory։ Լյոնիտ, շատ երազանքներ ունես։ Չեմ։ Միա, դառնալ աստղիկ 3։ Դառնալ աստղիկ 3, վերջ։ Բոլորիս երազանքը էս է, հա։ Ուրիշ չունենք։ Ջուլիետա Ջաղինյան։ Ջուլիետա ջան, ուրեմն երգելու ես Cheetah Girls-ից Cinderella-ի երգը, որը կոչվում է Իմ հեքիաթը, քեզ շատ կսազի այդ երգը։ Ռուզաննան Թադևոսյան, ուրեմն Miley Cyrus-ից երգացանկից կերկի Party in the USA։ Այս դեպքում այդ Party-ն ինքը էլի մնացել է խնջույք, հա? Party-ը ոնց որ դուք եք ասում։ Դավիթ, երգելու ես Sugar Babies խմբից,
երկ, round round, որը հայկական տարբերակում դարձել է օրը նոր։ Փորձեք չնմանվել երգիչներին, որոնք կատարում են այս երգերը։ Անպայման նայեք բնօրինակը, լսեք։ Բրունո Մարսի միլիոնատերը երգելու է մեր միլիոնատերը։ Կարեն Ուղուրյան։ Կարեն, գիտես չէ, այս տենց հավով երգում է այս երգը միլիոնատեր է դառնում, որ հավատաս տենց է լինելու է։ Էլինա ջան, ուրեմն շատ բարդ երգ, շատ։ Քրիստինա Ագիլերա երգացանկից, երբ որ Էլիտա Հարությունյանը ինձ հարցրեց գրեմ այդ երգը, շատ այսպես զգուշորեն ասացի, չգիտեմ, մի հատ մտածեմ։ Լսումների ժամանակ եկար ու երգեցիր Ուիթնի Հյուստոնի այդ հայտնի երգը, ասացի ինքը կերգի Heart-ը։ Ու գրեթե քո համար ենք գրել, ոնց որ ստացվում, որ քո համար ենք գրել Heart-ը։ Անցնենք առաջ, Դավիթ Վարդանյան, Ռեհաննա, զարմանալի է, չէ՞, որ աղջիկա երգես երգելու։ Բայց որ բարերը կարդաս, չես պատկերացնի, ուրեմն այս տղան թե աղջիկը չգիտեմ, այս դեպքում տղան, որ դու ես երգում, երազում է հաղթել մրցույթում, հայտնի դառնալ։ Այս երգը քեզ շատ է սազելու, որովհետև գիտեմ, որ բոլորը դրա մասին երազում են, բայց դու հատկապես։ Ռազմիկ Աչիկյան, Աչիկյան, դու Աչիկյան, ո՞նց ես, լավ, ինչքան լավ, շատ, ինչի՞ էր տենց վախեցած բեմի վրա, ինչ էր եղել, այդքան լույս չէիր տեսել։ Երբ ես մրցույթը վերջանեն է, դու դեռ չհասկանաս ուր ես ընկել, չէ։ Աչիկյան, ուրեմն երգելու ես Maroon 5-ից This Love երգը, գնացինք առաջ, Նարե, Նարե ջան, ուրեմն քո բեռը մի քիչ ծանր է ստացվում, այս անգամ Pink-ը ա քեզ բաժին հասել, So What երգը, որը կոչվում ա Rock, Rock-ը շատ եմ սիրում։ Աննա Մխիթարյանը, Աննային ուրեմն տալիս ենք երգ, որը Սելենա Գոմեսի երգացանկից է, Սելենա Գոմեսին սիրունիկ աղջիկը տիկնիկի նման, երգը կոչվում է Ինչպես, հիմա թե ինչպես ես ամեն ինչը պտի անեք, այդ ամեն ինչ կտեսնենք։ Ես հավատում եմ, որ կկատարվի հրաշք այսօր կամ վաղը, այսօր կամ վաղը, բարձացեք ձեր ձեռքերը վեր եւ ուժեղը խնայեք, կդառնա Մարուստի, ես կհնչի անունս, կբարձրանա Փարքս, տունս տես կսարկես, ու կապրեմ ինչպես Բրեդ ու Անջելինան։ Եվ ռոքը, որին սիրում եմ, որին պաշտում եմ, դարձել է երազանքս, մտել է կյանքս, փողել է անձս, անից դիպում մեր երկը։ Տես օրը նոր է բացվել, մեզ արև պարգևել, իր տակլիսով պայծար ջերմություն նավիրել։ Հրաշքեր այնտեղ ամեն ինչ, արևի տեղը շողում էր հսկայական նարինջ։ Դպրոցում փնտրում եմ, երազում տեսնում, դպրոցում փնտրում եմ, չկա դպրոցում մի անգամից երգում, դպրոցում փնտրում եմ, երազում տեսնում եմ, երազում տեսնում եմ շողը, երգիկին բար դու ձեր ամար, լսիր ինձ դու ու տևեր ինձ դուր, մոխրոտիկ լինել չեմ երազում, ես մու բնում ապրել չեմ ցանկանում, ես ու սպասում է, որ գա հրաշք մի օր, I love you, եւ դու գիցեք ինչ ուրախ է ու ոչ բոլորը, առաջ բերվեր մի օտա, եղեցիք հրաշք է ամեն օրը վառ է պայծառ է, այ հիմա դիապրագմայից դուր, եւ դու գիցեք, I love you, երբ այս իկտի մանուշիկ ինձ պատնություն էր, պատնում շատ մեղմի։ Այսօրվա համար այսքանը։ Իսկ դուք սպասեք Աստղիկի երկրորդ գալահամերգին կիրակի օրը, Շանթի եթերում։